Ցանե տան, իմ գիտեք, էսա քանի օր է նստած էստեղ ստորագրը հավաքեմ անում։ Որ Սերժը Պաշոն քաշի գնա։ Այնքան բան լսեցի էս քանի օրվա մեջ։ Մեկն եկավ ասեց ես քու ցավը տանեմ, մեկն ասեց հսա կենես այն կոմի վրա տեսք ես ինչ կանեմ։ Այնքան բան լսեցի։ Եկան ուժսներով, սենց պատմություններով, գիտես քեզ ինչ են անելու, բայ մի հելի էստեղ։ Ոման ընդեղ միլիցիա կանաս, տես քեզ ինչ կանեն։ Արա, հերիքա։ Մարդ եղեք, մարդ այդ վախի զգացումով ինչքան պետք է առաջ գնաք։ Ինչքան կարաք դուք այդ վախի զգացումով ապրեք։ Ո՞վ եք դուք։ Պատերազմ տեսած մարդ ենք մենք։ Կյանքներս արդեն անցել այդ թոհ-բոհի մեջով։ Մենք սով ենք տեսե։ Մենք ապրել ենք, պայքարել ենք։ Արա մի մատ երեխա 20 տարեկան երեխեն գալի ասում է, «Էսի ինձ ինչ հայրենիք, ես չեմ ուզում սենց հայրենիք»։ Դո գնա մերրի, որ ես քո հայրենիքը պտի չլինի, ու մնաբա։ Ժողովուրդ, զարտնեք, ես ձեր համար արվում։ Դա այդ գլխավոր դաշնակցի ուրաման ուղղությամբ աշխատանքների մեկնարկը տվեց Նենսի Փելոսին, որը նկատի ունեցեք, գիտեմ, որ գիտեք, Միացյալ Նահանգների երրորդ պաշտոնն է, և ամենևին էլ 81 ամյա, ես էլ հատուկ հայ եմ ապուշներին, որոնք 45 տարեկանից ուրեմն ծերանալով արդեն 50 տարեկանից ծերունի են անվանում, իրենք արդեն վաղուց ուղեղի ծերացած լինելով, ուրեմն 81 ամյա, ուրեմն Տիկին Նենսի Փելոսին չէր կա Հայաստան, կդրեր այսալց առանձնատուկ է, որտեղ նա միայն Հայաստան էր եկել այսօր Կովկասում և Երևանից վերադարձավ և ապացուցեց իմ թեզիսը, որ ես ձևակերպել էի հայացք Երևանից, Նենսի Փելոսին եկավ հայացքը դեպի Երևան և վերադարձավ հայացքով դեպի Վաշինգտոն, ձեզ ուրեմն այդ զարգացման մայրուղին ասեց, և ինչ ասեց նա, ասեց ըստեղության հրավեր էր, որի նախ փոխանցեց նախագահ Բայդենի ուրեմն դրական դրամադրվածությունը Հայաստանի հանդեպ, ցեղասպանության բարագանդուկ տակիտեք և այլն, ես մասին չէ, որ ուզում եմ խոսել, ընդհանրապես ես ցեղասպանության թեմայով, տեսնում, եթե նկատել եք, զահլես գնում է, առանձնապես ոչ խոսում եմ, ոչ էլ դրա մասին ուրեմն ակնարկներ եմ անում, որտեղ այդ ուղղությամբ պիտի աշխատել, բայց գործնական արդյունքի իմաստով, ոչ թե նրա համար, որ մենք ամբողջ մեր մտավոր նյութական, ֆինանսական ռեսուրսը պարապարպենք ազգային ամբողջ ստացվածքը ցեղասպանության ճանաչման վրա, այդպիսի ռեսուրս ծախսվեց Ռուսաստանի վրա, որ ես երևի թե դրանք վագոններով կոնյակու օղու վերազվեցին, բայց այդ երկիրը չի խոշում Հայաստանին անգյուն մտցնել և Թուրքի բերանով միջանց գուզել և Հայաստանի անկախության դեմ ոտնձգություններ անել, քայքայելու համար մեր պետականությունը։ Հիմա ինչ ասելիքս, ուզում եմ ասել, որ մեր ջանքերը պիտի կենտրոնանան Միացյալ Նահանգների հետ այդ հարաբերությունները զարգացնելու ուղղությամբ, և Նենսի Փելոսին ասեց, չէ, ուրեմն, որ Ամերիկա, ուրեմն Ուկրաինա, Թայվան և Հայաստանը, ձեզ դեմոկրատիային ուրեմն ոսկե շղթան, որ ներկայացրեց Միացյալ Նահանգների հզորագույն տիկինը, որի հայտնվելը Թայվանում բավարար էր, որ միլիարդ ու կեսանոց Չինաստանը սսկվեր, օդի մեջ մի քանի օր հրթիրներ կրակեր, հետո հանգիստ ծովում, օվկիանոսում փոթորիկներ բարձրացնել և այդպես էլ լռել ու չկմեղանալ, վերջացավ։ Ինչ եմ ուզում ասել, ահա այդ ավիակիրը Հայաստանի լեռներն է բարձրացել, իմիջիայլոց ասեմ, որ անգլոսաքսոնների նավը ի վերջո հայկական լեռնաշխարհ բարձրացավ և նավավարն էր Նենսի Փելոսին։ Ուրեմն հիմա շարունակենք ասելիքս, մենք այս ուղղությունը պիտի զարգացնենք բոլոր հնարավոր միջոցներով, հիմա բոլորի մոտ հարց է առաջանում, ռիսկեր կան թե չկան, բարեկամներ, ես յուրաքանչյուրիդ եմ ասում, առավոտ, գիշերը, որ այսօր քնելու եք, իմացեք, ռիսկերի ուրեմն մի ամբողջական սարդոստայնի մեջ է, մեզնից յուրաքանչյուրը կամ մեր հավակականությունից, եթե միլիոնավոր մարդիկ գիշերը քնում են, ռիսկի են դիմում, որովհետև մի զգալի մաս գիշերը մեռնում է, ուրեմն որ այդ ռիսկը միշտ կա, հերիք է ռիսկեր որոնեք, իսկ քաղաքականության մեջ չի կարող չլնել ռիսկի,
քաղաքականության մեջ, տեսեք, Պուտլերը ինչ բերեց իր երկրի գլխին, մեծ հաջուկով, գիշատչորեն, Արցախում մեր հարցը լուծելով, թիկունք իրեն ապահով համարելով, դաշինք կնքելով, թուրքական աշխարհի դերակատար դարձած պետություններից մեկի Ադրբեջանի հետ եւ իր գրբանում ունենալով հայ տականքին, ուրեմն որոնք հեռուստային էկրաններից գիշեր ցերեկ Հայաստանի դեմ ուրեմն քարոշչություն են անում, ծակումով հայերի մասին է, վերջերս նրանցից մեկն էլ պատերազմի կոչ արեց, որ Ռուսաստանը պետք է ինտերվենցիա կամ ռազմական միջամտությունն Հայաստանի հանդեպ, եւ այսպես ուրեմն ինչ եմ ուզում ասել, ռիսկի դիմեց, եւ ռիսկը այն էր, որ հարձակվեց եղբայրական Ուկրաինայի ժողովրդի վրա, որոնց ինքը ժողովուրդը չի հաշվում, երևի մարդել չէր հաշվում, բայց այդ ժողովուրդը տեսնում եք ինչպես է արնակամանում ոչ միայն ռեժիմին, այլ պետականության, եւ ես համոզված եմ, որ Պուտլերյան այդ շանտաժները ատոմակայանների մեջ, ատոմակայանների շուրջ ոչինչ չեն կարողանել, օրինակ ես ենթադրում եմ, որ ԽՍՀՄ տարիներից հետո, երբ որ Ռուսաստանի ինքը ի վիճակի չէր իր մարտակղխիկները պահելու, Միացյալ Նահանգներին արևմուտքին խնդրել էր, եւ ես հետ չեմ կասկածում, որ կենտրոնական հետախուզական վարչությունը եւ այլ հետախուզական այլ ծառայություններ վաղուց համարակալել են Պուտլերի հրթիռները, դրա համար ուրեմն չվախենակ ոչինչեր չիննելու, շանտաժ է լինելու, շանտաժ այնպես, այդ ուրեմն Հայաստանում, ուրեմն Ուկրաինայում շանտաժ է անում ատոմակայաններով, Հայաստանում շանտաժ է անում Ռոբերտա Սերժական 5-րդ չարասյունով, եղավ ուրեմն Ղարաբաղյան կլանով, նույն ծերագիրն է, նույն գործողությունն է եւ նույն դաշնակիցն է, ուրեմն Ալիևյան Ադրբեջան. Հիմա վերադառնում ենք այս զեղումի մեջ հետեւյալին, որ ասեց եւ հստակ էր, որ Միացյալ Նահանգները մեզ ժողովրդավարական զարգացման ճանապարհ են ուրեմն կանչում. Ես ասեմ հետեւյալը, կան տգետներ, չեկիստներ եւ ասեմ հոգեկան հիվաններ հայերի մեջ եւ ապուշներ, չնեղանակ բառի համար, որոնք դեմոկրատիայի մեջ որոնում են ինչ-որ գունավորություն. Ես ենթադրում եմ, որ ովքեր որ սեռական այդ գունավորություն են որոնում, իրենք հենց սեռական այդ փոքրամասնության անդամներ են, երբ ուզում են դրանով վարկաբերվել Միացյալ Նահանգներ եւ այլ ժողովրդավարությունը, բայց ես պետք է ասեմ, որ ժողովրդավարությունը հայ ժողովրդին հարազատ է, Արտաշես, ուրեմն Տիգրան Մեծ եւ այդ շրջաններից յուրակեր մեկնաբանություններով մեր ժողովրդավարական է եղել առաջին հանրապետությունը, Սովետական Հայաստանի մասին ոչինչ ասել հնարավոր չի, եւ Թավշյա հեղափոխությունից հետո դուք տեսեք, դուք մոռացել եք Թավիշը, ատեցին շատերը Թավիշը, ուրեմն բայց Նենսի Փելոսին հենց Հայաստանում խոսում էր Թավշյա հեղափոխության եւ նրա ճանապարհ ցույց տված ճանապարհի առումով այդ խնդրին։ Հիմա ուրեմն ի՞նչ է ըստ էության հրավեր է սա ժողովրդավարական պետությունների զարգացած քաղաքագիր պետությունների ընտանիք վերադառնանուն, որի մաս եղել ենք մենք հազարավոր տարիներ, եւ ոչ մոնղոլա-թաթարական ռուսական պետականության, իհարկե սա նվաճված ենք եղել, մի ժամանակ էլ միամտություն ենք ունեցել մեր միամիտները, որ ցարերի միջոցով կարող է Հայաստան ազատություն ստանալ, հիմա ցարերի կողմից ինքը ռմռում եւ 5-րդ չարասյուն է ստացել եւ երկրի գործողությունները եւ ադրբեջանական ագրեսիա մեր սահմանների վրա, բայց դա հաղթարելու ենք։ Հիմա դուք հիմա ես ամենևին էլ ոգևորության կողմը չեմ, չնայած ասեմ, որ ոգևորությունը ինքը խիստ մարդկային է, շատ հաջելի է, եթե լավ բան է լինում, եւ այլն եւ այլն, ոգևորիչը օրինակ այն, որ հայ ժողովրդի ստվար մի հատված սպորտի ոլորտում տասնյակ տարիներ միշտ հաջողություն է ունեցել, չոգևորվել, իհարկե պիտի ոգևորվեն շախմատով, ծանրամարտով եւ այլն եւ